Ռոբերտ Քոչարյանի մամուլի ասուլիսները հիմնականում նվիրված են Ռուսաստանի Դաշնությանը փաստաբանություն անելու եւ իր հավատարմությունը եւս մեկ անգամ հաստատելու, փորձելու հնարավորինս այն ամեն լավագույնը, որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, հնարավորինս նսեմացնելու, այդ արդյունքում իրեն բարձրացնելու որպես այնպիսի լավ դիվանագետ, որ իր ժամանակ այս է եղել, այն է եղել, բայց փաստերը լրիվ այլ բանի մասին են խոսում, մենք բազմիցս այդ մասին խոսել ենք, թե ինչպես էր նաև ժամանակին Մեղրիի փոխանակման մասին խոսացել եւ դիվանագիտություն, այսպես ասած, տարել այդ ասպարեզում եւ այլն, այնպես որ նոր բան սպասել, որ ինչ որ նոր բան կասի կամ ինչի է տարբերությունը օգոստոսի 8-ի փաստաթուղթը, ինչով է տարբեր եւ իրենց համար ոչ ընդունելի, որովհետեւ այն չի ստորագրվել Ռուսաստանի Դաշնությունում եւ բնականաբար այն բոլոր ուժերը, որոնք որ ուղղորդվում են նաեւ այդ կողմից եւ այսպես այդ տեսակետից իրենք այդ ուժն են ներկայացնում եւ այդտեղից են ուղղորդվում, բնականաբար ամեն բան, ինչը որ այն կողմից չի գալիս, հետեւաբար պետքա իրենց կարծես շրջաբերական իջեցված լինի եւ իրենք բոլորը սկսում են դա բան անել, նսեմացնել։